եզրին ենք։ Երեխաները ամբողջովին են նվարվել։ Ու մահացած, եւ մահից մահ հետքերը կորցնելու համար։ Որ խնդրեմ, ուրիշ թեմա էլի ասեք, իրոք չեմ կարում անդրադառնամ։ Իսկ դուք ինչ կաթեք գերել, որ դուք կարողացել եք այսպիսի Թուրքիայի երկրաշարժը արեստացին երկրաշարժեր ու բացահայտվելու է։ Թեթև 3-4 այդքան բալանոց երկրաշարժն է զգացողական դաշտը, որ զգալու ես ինչ որ գլխապտույտներ, սրտխառնոցներ ու հանկարծ վերևես նայելու լուսամփոփին կամ չգիտեմ այս լուսերին նայելու կտեսնեք, որ ճոճանակի նման մի քիչ ճոճվում են։ Դում են ասել 6.5-ից ամենամենաշատ 7 բալ 7-ը չի հասնելու, միջև այդ բալանոց երկրաշարժ Թուրքիայում նորից է լինելու։ 23 ու 23 իրար մտել է մեր 23 թիվը, մտել է 23 թվի ծոցի մեջ։ Լավ տաքուկ անկյուն է հատկացրել, դա նշանակում է, որ այս թվում նախ սկզբից երազանք թող պահեն, մեկը կարող է հիպոտեկով փող է վերցնում, մեկը տուն, մեկը չգիտես մեքենա տուն, մի խոսքով այս պահի դրությամբ ձեր հետ միասին եկենք բոլորս երազանք պահենք։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալն ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ հարգելի տիկին Բաբայան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Տիկին Բաբայան, այսօր խոսելու ենք մի քանի հարցերի շուրջ, մի քանի հարցեր են պատրաստել, տարբեր հարցեր, բայց նախ անդրադառնանք օրերս Մյունխենում տեղի ունեցած համաժողովի ընթացքում Հայաստանի Հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցված հայտարարություններին, որոնք ցավոք իրենց մեջ կրկին պարունակում են վտանգավոր թեզեր, ինչպես նաև մեր թնամական երկրի ղեկավար Ալիևի հնչեցրած կրկին հոխորտալից հայտարարություններին անդրադառնանք, ինչ գործընթացներ կարող են հետևել Արցախի շուրջ, երբ արդեն Արցախը շուրջ 2 ամիս է գտնվում է շրջափակման մեջ իր 120,000 հայրենակիցներով։ Ուրեմն միշտ որ անդրադարձ եմ կատարում ու քվեարկում եմ ես ինքս իմ հոգում 2 օր առաջ տեղ ունեցած գագաթաժողովը Մյունխենի, որտեղ ներկա էին բավականին եվրոպական երկրների պատգամավորներ եւ հարց էին քննարկում ի օգու դեպի մեզ։ Բայց այստեղ մի բան կա, որ ասում եմ, ամեն ինչը պետք է դիվանագիտություն, եթե ես մի քիչ ռուսանց լեզվից օրինակի համար վարժ չեմ, չեմ կարող իմ միտքը արտահայտել այնպես, որ կարողանամ լիարժեք հասցնեմ հասյա տիրոջը, ինչ որ թերի բաներ կմնա։ Այստեղ հոտ էր գալիս, որ Ալիև Փաշինյան կարծես թե մրցակցում էին, ով անգլերեն լավ կխոսա, դա մեզ բոլորովին պետք չէ։ Եվ Ալիևի հոխորտանքները ես զարմացա առանց, ասեմ, եւ սորական մարդ նայելու կարգավիճակից եւ որպես էքստրանսես, ինչ զգաց իմ, ինչ փոթորի կատարվեց իմ ներքին աշխարհում, որ ասաց, ով է ասել, որ Ղարաբաղը ինչ որ վարչական տարածաշրջան է, ոչ, Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի մի մաս, որոնք բնակեցված են հայերով, որտեղ բնակությունը հագեցված է։ Ես զարմացած եմ, որ մեր ղեկավարը Նիկոլ Փաշինյանը չկարողացավ հակահարված տալ, որ ապացուցի դրա համար եմ ասում, եթե ինքը արտահայտվեր հայերեն լեզվով, մի գուցե կարողանար Ալիևին այնպիսի ապտակ հասցներ ու օրինակներով բերեր, թե կուզ հայկական բան ժողովուրդը, մեր հայերը հանրությանը ներկայացրել էին անվտանգության պահպանման հարցը։ Դեր տարիներ առաջ 1975 թվականի Հելսինկի ակտի վրա, այո, հենց այդ ակտի վրա, որ պետք է ժողովուրդը ուժի կիրառումը բացակայվի, գոյություն չունենա, ժողովուրդը ապրեն ազատ ինքնորոշման պայմաններում եւ տարածաշրջանի ապահովում։ Այդ 3 կետերը, հիմնարար կետերը չհնչեց մեր ղեկավարի անունից, որ անդրադառնանք
75 թվին սա պատմական ակտ է, որ պետք է մենք դրա վրա հիմնվենք։ Ինչ ասում է, մենք պետք է լուր մի պահ ես թված, որ Փաշինյանը այնտեղ լուր նոնչ պետք է Ալիևի ընդուներ, որևէտեւ ես նորից ասում եմ, արդեն էքստրանսեսի կարգավիճակով Ալիևը պատրաստ էր, նայում էր Փաշինյանի աչքերին, որ հանկարծ մի պատասխանի դեպքում, այսինքն սուր պատասխանի դեպքում, ինքը գասի դուք իմ հետ համաձայնեք, որ Ղարաբաղը Ադրբեջանի գազմի մեջ է։ Պատերազմից հետո ոչ մի անգամ չեք հաջողել Ղարաբաղի Արցախ քո երկիր, դուք էլ եք համամիտ, որ դա իմ երկիրն է, ես եմ հրաման տվողը, ես եմ պահանջողը, ես եմ տերը ու տիրականը։ Այդտեղ այնքան պասիվ էր, որ երբ որ տարբեր երկրների, եվրոպական երկրների տարբեր պատգամավորներ հավաքված են, հենց խոսքը պետք է տեղին լինի, եւ միանգամից ուղիղ լինի, ծակող, գնացող, որ մեր երկիրը գիտեք ինչ վիճակում է, երկու ամիս ճգնաժամ է ապրում, որ անդրադառնում է բոլոր ուսումնական հաստատություններին, մշակույթի կարևորը սնունդն ու ուտելը չէ, էլի մի կերպ կհայթայթեն։ Հիշում եմ, երբ որ մենք դպրոցական տարիներին հիվանդանում էինք, երեք օր չէին գնում դպրոց, ամեն ինչ գերածախս էինք անում մենք, կհասցնենք արդյոք հետընկած թեմաները առաջ բերենք, այնքան է տարբերվում, որ մեկ օր, թեկուզ մեկ ժամ էլ դու սովորական գրաֆիկից հետ ես մնում, երկու ամիս Արցախ աշխարհը հետ է մնացել այն ամենակարևոր գրաֆիկից, որ ինքնազգացողության կորուստ հիվաների տեսակետից, որ ժողովրդի մեջ հավատը կորել է, երբ որ մարդու մեջ զգում է, որ իր ղեկավարը, իր ղեկավարը հուշ չի ներշնչում, արդեն իր ապրելը կարծես թե բախտի կամաճուկին, բայց հիմա օրինակի համար չեմ ասում, Ռուբեն Վարդանյանը ինչ որ հանդիպում էր ունեցել եւ երկրի իրավիճակն էր ներկայացնում բարեգործներին, որ ամեն կերպ դուք էլ ձեր ձայնը բարձրացրեք, հնչեցրեք, որ միջազգային ազգաներին, որ արձագանք ստանանք, բայց գրում են երկի ծաղրանքով մենք, այն Իգնատիրը, որ գնում է տորբուլետների մեջ է ընկնում, ու եթե երկրի հետ կապը կորցնում է, արդեն գնում է վթարի, մենք հիմա այդ իրավիճակի մեջ ենք, մեր Իգնատիրը տորբուլետից դուրս չի գալիս, այդ փոթորիկներից դուրս չի գալիս, մեկը չկա, որ ասի, որ ես ինչ ա կատարում, հիմնական բանը քրիստոնեությունն է ոչնչանում, արձագանք չկա, ես ամեն անգամ խնդրում եմ, որ սփյուռք, մենք ձեզ սիրում ենք, դուք եկեք, մեր երկրին տեր ու տիրական դարձեք, ախր որտեղ գնում ենք, նստում ենք, լացում ենք, քարերը համբուրում ենք, հողի հետ խոսում ենք, նույնիսկ մարդը թմբիրից բաչարտնանա, որ Հայաստանը տանում են, լավ իմանա, եթե մենք Նիկոլ Փաշինյանը համաձայնվեց Արցախի կարգավիճակին, որ Ալիևն է ասում, մենք իմացեք, որ կորցրել ենք ամբողջ Հայաստանը, կգա հաջորդը Սյունիք աշխարը, էլ Մեղրի Միջանցքի համար բոլորովին ոչ մի բան չի ասի, կամաց-կամաց բազմից անգամ կրկնել եմ, և առարկում են, ես ինչ ասեմ, նստեմ զգացողական դաշտիս ասեմ, ժողովուրդ ջան, մենք հաղթելու ենք, բայց այս պահի համար Հայաստանը, Արցախ, աշխարը գտնում է հոգևարքի մեջ, փրկություն, աջ ու ձախ նայում է ու զգում է, որ իր վերքերը ցավում է, պարծ հող ասում է, ես մի քանի օր առաջ նորից Սյունիքում եմ եղել, հող ասում է, որ վերքիս ով ա դարման անելու, բերեք հասցրեք, էլի դեռ գիտակցությունը ստեղն է, չեմ ուզում դուք իմ հոժար կամքով անցնեմ Ադրբեջանի գազմի մեջ, հողը խոսում է, մարդը չի խոսում, հողը լացում է, մարդը ժպտում։
Ժպտում եք, կներեք, այսպես իրավիճակները եւ բոլոր իրավիճակները ինչ է կատարում ներքին կուխնյայում, ինչու չենք համախանվում, ախր գեղեցկությունից որ մի լավ բանաստեղություն ենք կարդում, մի լավ վարդ ենք տեսնում, մի լավ սովորական դաշտային ծաղիկ ենք տեսնում, մեր տրամադրությունը իսկում բացվում է, ասինքն բնությունը մեզ սեր է տալիս, այդ սերը մտնում է մեր մեջ, իսկ եթե մարդուն վատն է տրամադրված, թող լավ իմանան, այդ առաջի վատի ցանկությունը, այն որ ժողովրդական խոսքը ասում է, մարդու բերանը եթե անեցքով է լցված, իր ծոցը շատ մոտիկ է, չի կարելի անեցքով, նույնիսկ թշնամին է, չէ՞ մեր, նույնիսկ մենք իրանց չենք հանիծում, մենք իրանց դժբախտ վերջերս երկրաշարժի վերաբերյալ, մենք չուրախացանք իրանց նման, մենք մտածեցինք, որ երեխաներ են, հայեր են, մարդ են, սովորական մարդիկ են, կարելի է ճիշտ օգնության ձեռք մեկնել, սա հարցի մի այլ կողմնա, մեր Արցախի ժողովուրդը, երեխաները սոված, ծարավ, նստած, գոյատևում են, արդեն են, որ հազար անգամ կներես արտահայտությանը, չեկերով են հացը առում են, որ ասում է, հացին կակա են ասում, ընկել են այդ կարգավիճակի մեջ, իսկ մենք ամենա լավագույն փաթեթավորում ենք, ամենա լավագույն ապրանքը ուղարկում դեպի Թուրքիա, Թուրքիայի ժողովրդին, ոնց որ աղքատը, այս աղքատ երկիր, ով կնեղանա աղքատ երկրից. Եթե մեկը քեզ մի գրիչ է նվիրում, ասում է շնորհակալ եմ, այստեղ վերաբերմունքն է կարևոր, քո նյութական ուղարկի քո ժողովրդին սովից չմեռնեն, չի կարելի, ամեն մի քայլ, դու այն Ալիևը զգացվում է, որ եթե որ գագաթաժողովների մասնակցում է, բավականին դպրոցը հավաքում իր շուրջը, ինքը էությամբ անգրագետ է, բայց ծնվել է, համենայն դեպս աչքը բացել է, հայրը պրեզիդենտ, նախագահ է եղել, համենայն դեպս այնպիսի ընտանիքում է աճել, որ ինչքան է վատ դեբիլ մարդ լինի, էլի շաղախվում է այդ գիտելիքներով եւ ինքն էլ աճեցրել է մի խոսքով. Այս պահի համար իրան էլի աճեցնում են, իր մոտ կան եւ էքստրանսեսներ, և բժիշկներ, և հոգեբաններ, և դիվանագետներ, և միջազգայնագետներ, բոլորը ինքը խոսում է մասնագետների լեզվով, ու ինքը իրեն կապացուցում է, որ շատ լինի, մենք այնքան խելացի մարդիկ ունենք, ես նույնիսկ մեկ-մեկ միջազգայնագետների եմ լսում, որ հիանում եմ, ասում, իրանք ինչի չեն գալիս վարչապետ աշխատեն, վարչապետը հենց իսկական քաղաքականության հարցերով, այդ աշխարը պետք է լավ ճանաչի, տարածա շրջանը, ամեն մի կետը պետք է այդտեղ մի խոսքով, ամենահզոր վարչապետը կլնի այն մարդը, ովքեր կռվել է, արյուն է տեսել, իմացել է ինչ բան այդ արյան կորուստը, ու ինչպես ինքը կնվիրաբերվի իր հայրենիքին, այդտեղ կասեմ, որ գերազանց է, հիմա մենք ընկել ենք ինպսի դարաշրջան, որ մարդկանց մեջ վախի զգացողությունը արտնացել, հիմա ես ճշմարտությունը զգում եմ, Շեքսպիրի ասած, ճշմարտությունը դարեդար կանցնի սերնդե սերուն միջև վերջնական օր աշխարհի, բայց ես գիտեմ ճշմարտությունը սա, ես ինձանից փախնեմ, ժողովրդից խափեմ, տեսեք, Շուշին, չգիտեմ, երբ որ կռվի ընթեշ պահերին, ես էլի եմ կրկնել, ժողովրդի միտքը թող գնա հասնի, որ ասել եմ, քանի Հադրութը մերն է, Շուշի մերն է, հարգելի վարչապետ, խնդրում եմ դիվանագիտորեն հետ կանգնի, այստեղ այս տղավարում նորից այս խոսքերը ես կրկնել եմ, մի քանի օր հետո ինքնական հանձնվեց գնաց, Շուշին ես երբեք ինչքան եմ մասնագետներ կանգնեն, իմ ներքին ձանի, իմ սրտի թրթիրները ասում է, Շուշին հանձնված է, Շուշին տված է, բայց գալու է հետընթացը, հետընթացքը ժամանակավոր իրաց ձեռքում է, իրանք մեզ ուզում են ամբողջովին է, որ կախյալ բան չլինի Արցախում, բոլորը վերցնեն, որ իրանք շատ հեշտությամբ Շուշին, Հադրութը միանալու է մնացյալ տարածքների վրա, այ իրանց մտավախությունը դա է, եւ այստեղ գալու ժամանակ, հենց տաղավար մտնելու ժամանակ, այսպիսի մի միտք առաջացավ,
Ճանապարհին ուշադիր իմ Երևանը ուսումնասիրում եմ, բավականին բարձրահարկ շենքեր ու աչքիս առաջ տեսա բարձրահարկ շենքում բոլորը արցախցիներ են ապրում. Այստեղ ծրագիր կա, կոնտակտ կա Թուրքիայի, ազերիների եւ մեր Հայաստանի միջեւ, որ վաղը իրանք անօթևան չմնա. Այստեղ հոտելը գալիս, իսկ սորակը մարդել պիտի զգա, ուղղակի էքստրասենսը մի քանի քայլ առաջ ազգում։ Այդ իրավիճակը, որ վաղը գա, այսօր մենք ասում ենք, կեցե մեր կառավարությունը, կեցե մեր կառավարությունը, եթե մեզ պահի ամեն մեկին իր հասցեում։ Ուրախանանք Թուրքիի վռնդի, հիմա ամբողջ Հայաստան աշխարհը խորոշներով, ես դարձել եմ այս պատերազմը սկսվելու ընթացքում, համարյա կարելի ասել, որ միջազգայնագետների բանն եմ ուսումնասիրում, մտահորիզոնը եւ ինչքան ճիշտ են իրանք, նշել են, որ կան, իրանց օգտին են խոսում, էկրանից երևում է, էլի, որ թեկուզ խոսում են քաղաքական, ռազմական քաղաքագետներ են խոսում, բայց էկրանից երևում է, ասում ենք, ինչի ես այդպես խոսում, դու խոսում ես այն լավ տաղավարներից, հանրայինի, չգիտեմ, մեր լավ հեռուստատեսության տաղավարներից, ինչի ես այդպես խոսում, ոչ, մենք մեղրի այս ռազմական քաղաքագետն է խոսում, անազգանո, պետք էլ չի որ տան, ժողովուրդը լսել են, գիտեն, որ մենք կհամարենք, չգիտեմ, հայկական խաչմերուկ, ինչ հայկական խաչմերուկ, ես մտածեցի, հո գինով ցաշեր այս ռազմական քաղաքագետը, ոնց ասեմ, ոնց խաչմերուկ, մենք մերը կունենանք, մենք կարողանում ենք մերը ապացուցենք, որ սա մերն է, մերը լինելով Ալիև ապացուցում է, որ սա մերն է, որ Հնադարյան պատմությունն է, 4-րդ դարից մեզ եկեղեցիներ ունենք, բայց մենք էխելոք մարդիկ հիմա լսում են, չեմ հարցնում, եթե էլի կրկնեմ, դասարանում 30 հոգի են, 30 հոգուց 3-ն ախելոք, այն 27-ը չգիտես ինչեր կարողա ասեն, բայց 3-ի խելքն է, որ մեր Հայաստանը խելքի կկանգնացնի, ոտքի կկանգնացնի, կապրեցնի, ինքնավար կլինենք, մեր հողերը մերը կլինի, ազատ իրավունք կունենանք, ամեն ինչը կլինի այնպես, ինչպես մենք նախկինում ենք վայելել։ Այ ես իմ ամեն անգամ գալով ձեր տաղավար, կարծես թե ինչ-որ այսպես միջանկյալ օղակով մեկ իվերուստ գխից թափում է, ասում է, ով որ ինչ որ գրի, ուշադրություն չդարձնես, ես իմ ուղղվածությունն եմ տալիս քեզ, դու պիտի հայտնես ժողովրդին, 15 թիվ անընդհատ հիշեք, ինչ ա կատարվել 15 թվին, փոխանակ մենք կյանքից դասեր քաղենք, լավ ու վատ իմաստով, լավից է, վատից էլ պետք է մենք ոչ թե ընկնենք, չգիտենք, անդունդը ընկնենք, հիմա մենք անդունդի եզրին ենք, մեկը պետք է մեզ, ախր ինչի չեն գալիս, մենք ես հույսը սփյուռքի վրա է, պետք է սփյուռքից մարդ գա, որ հավաքի, ես համոզված եմ, որ բոլորս կողքը կանգնելու ենք, սփյուռքի այդ խելոք մարդիկ չեն տեսնում, որ տարի մեկ գալիս են իրանց հայրենիք, էլ որտեղ են գնալու։ Իմ բարեկանները այս վերջերում եկան Ռուսաստանի Դաշնությունից, մտածում էին, որ գան Հայաստան ապրելու, երկար տարիներ իրանց երեխաները այնտեղ են ծնվել, ասեց, վայ, որ հանկարծ մեր Հայաստանը չլնի, ինքնաթիռը, որ վայրեջկա կատարում, հենց զգում եմ, որ իմ հայրենիքն ասա, բա որտեղ ենք վայրեջ կատարելու, որ այսպես ուրախանակ, չկա այդպիսի մի տեղ, այն ամեն մարդ իր հայրենիքում ազատ է շնչում, դա լինի թուրքը, դա լինի հայը, հայրենիքը մի ուրիշ գաղափար է, որ պետք է այդ գաղափարով տոգորված լինենք, սիրենք, փայփայենք, պահենք մենք մեր հայրենիքը, չեմ պահում, մեր այս ղեկավարները, չգիտեմ, նախարարները, պատգամավորներ մի խոսքով, իրանք ակնածանքով են խոսում, այն ոնց ասեմ, էլ հայրենիքի մասին, որ խոսում ես, քո երեխան էլ հանկարծ հակառակ բան ա խոսում, երեխայից սաստում ես,
ասում ես հայրենիքը մի ուրիշ բան է, որ մենք հիմնական հանգրվանն են մեր, որ ուր էլ որ չունենանք, մենք ոչ մեկը մեզ չի հարգելու, անմիջապես մեր երեսին շպրտելու էին, դուք ուր էիք, ձեր երկիրը վաճառել եք, եկել եք մեր երկրում եք ապրում, այ հենց դա է վախի զգացողությունը, այդ վախն է, որ չենք ուզում ունենանք այդ վախը, համախմբվենք, սեր տածենք իրար նկատմամբ, ամենալավ բանը, գարունը սիրունա չէ, աշունը սիրունա, ձմեռը սիրունա, ամեն մի եղանակ սիրունա, բայց ամենաշատ ասում են գարունն է սիրուն, որ ասում են գարնանը ծաղկում են ծաղիկները, մայիսին բացվում է վարդը, ինչպիսի դրական նոտայ եմ մտնում, ջուրը, այս ջուրը, ես ինչ խոսում եմ ջուրը, այն բացասական էներգիան վերացումը, թեկուզ ես մի բաժակի մեջ գտնվող ջուրը, բացասականը ոչնչացնում է, ասում է, որ ջուրը անուշ լինի։ Ամեն մի պահը, ամեն մի իրավիճակը մենք պետք է հարգենք։ Նորից եմ ասում, մենք ունենք այնքան գեր պրոբլեմներ, որ թեկուզ է մեքենայի հարցը, այն չգիտեմ ինչ որ մեկը գինով ցած, նարկոտիկ, այդ ժամանակ են, կարծես թե մեկը հատուկ սարքելը, ժողովրդին մի քանի օր դրանով զբաղեք, այդպիսի բաներ կա մեր Հայաստանում, վերջ տվեք, գնացեք ոստիկան, ինչ ուզում եք արեք, ինչ եք հանրայնացնում, մեր հայրենիքը թողած մի մեքենայի հետևից են ընկնում։ Տիկին Բաբայան, այդ դեպքին ես ուզում էի, որ անդրադառնայինք, որովհետև հենց այսօր իրավունք թերթի է զրույցում այդ համերի վարորդի մայրը զրույցի ընթացքում նշում է, որ որդին թմրամոլ է եղել, այսինքն փաստում է հենց մայրը, ինչքան էլ դժվար է մոր համար դրա մասին բարձրաձայնել, բայց բարձրաձայնում է, որ որդին թմրամոլ է եղել և արդեն տևական ժամանակ շուրջ 1 տարի անհաջող արմուսնության արդյունքում հոգեկան խանգարում է ստացել և կախվածություն ձեռք բերել թմրանյութերից։ Ես ուզում եմ անդրադառնանք այդ թմրանյութեր կոչված չարիքին, որի արդյունքում մենք տեսնում ենք բազմաթիվ ապահոված ընտանիքներ, բազմաթիվ կիրթ ընտանիքների երեխաներ հայտնվում են թմրամոլների ճիրանում և այլևս նրանց փրկել գրեթե անհնար է դառնում։ Հայաստանում ինչ աստիճանի է հասել թմրամոլությունը և ինչ վտանգներ է իր մեջ պարունակում, Տիկին Բաբայան։ Թմրամոլություն առաջվա նման, եթե հանկարծ մեկը ասում էին թմրամոլը, հետքերով գնում էին նույնիսկ իրանց տուն, ինչ աճեցնում, ինչ բույսերը, բան, տեղում վառում էին, շատ ուժեղ էր այդ հետապնդումը, հիմա կարծես թե ինչ-որ ազատ վաճառք է, իրանք իրա հետ ճանաչում են այդպիսի մարդիկ, եթե թմրամոլ է պետության կողմից, ես լինեմ պետության ղեկավարը, մեքենան վերցնում եմ, իրան ուղիղ համապատասխան տեղ, ուրեմն դու այս ժողովրդի մեջ մի խառնի, դու այդ մարդկանցից չես, գնա պատիժը պիտի տա, մեքենան տա մի այնպիսի մարդու, որը շատ խելոք է, շատ չգիտեմ, բայց կարողություն չունի մի հասարակ մեքենա գնելու, այ այդպես միջե մարդ էյակը չպատժվի համապատասխան նյութական կորստով, երբեք խելքի չի գալու, պետք է ջեբը դատարկվի, բայց դե կառավարությունը թույլագտում ու հետևից վազ-վազ է անում, որ չգիտեմ մի քանի ոստիկաներով չեն կարողանում այդ համերի վարորդին իբեր կանգնացնեն, համենայն դեպս պետք է ես կողմեմ խիստ մի քանի անգամ ամենախիստ, որ մենք էլ չիմանանք, մենք էլ չիմանանք, մեկ ուրիշը նայում է, օրինակ կա, որ ընդօրինակում են, այդպիսի բանով էլի, որ միատ հմրամոլ ինձ հաճախորդ ունեի, դեր Կաշպիրովսկ օրոք, ասմա Կաշպիրովսկին ասում էր այդ սրսկիչները շպրտեք, ինձ ուշո դեր լսեք, ասմա ես պիտի սրսկվեի նարկոտիկը ու բանին Կաշպիրովսկուն լսեի, այդպիսի մարդիկ արդեն հիվանդ մարդիկ են, եթե պատասխանը չեն ստանում, նրանք կշարունակեն ու կբազմանան, որ էլի եմ կրկնե, եթե Պարսկաստանում գողություն են անում, այդ նույն ձեռքով գողությունները սարը, այդ նույն ձեռքը կտրում, այդ որ մեկը ռիսկ կանի, որ ձեռքը տանի գողություն անելու, Եվրոպայում ասում են խանութներից գողություններ են անում, գողի մեկ էլ այն վատ տեսակի մարդկանց 40-ը բացվում է, մինչև 40 օրը զգացվում է ու վերջը տալիս են։ Հայաստանում տիկին սոսեկան ստվերային նարկոբարոններ։ Այո, այո,
չեմ իմանում ինչ ասեմ, բայց զգացողական դաշտով հենց այդ դրա համար եմ ասում, շատացել առաջներում, եթե եզակիներից եզակի էր, որ այդպիսի դեպքեր լսում էինք, շատ թաքուն, չգիտեմ, ստվերայում բանում էին գտնվում, հիմա փաշկարա կարող է մարդուն տեսնես բարևես, ասես ես մարդը ոնց որ ուրիշ թամրանույթ ազդեցության տակ ուրիշ աշխարհում է գտնվում։ Այ հիմա թեկուզ է, մենք մեր հարցը էլի չեմ ուշադրություն դարձնում այսպիսի երևույթների վրա։ Առաջի գերիմ խնդիրը շեշտս մեխը խփում եմ իմ հայրենիքի, որ կողմով կարամ ես ինքս իմ լուման դնեմ, ես է կողքինիս ձեզ, մյուսին ասեմ, եկեք միացեք, մի լավ բան ստեղծենք մեր հայրենիքի համար։ Այս ալևը շատ ասեց, այս չեմ հասկանում, եթե ասում եք, Եվրոպական մեկ ամիս առաջ էր, չէ՞, Եվրոպական խորհրդարանը, որ անդրադարձավ այդ հարցին, ուժի կիրառումը բացակայվել, ազատ տարածքային ամբողջականություն և ինքնորոշման հաստատում։ Մեկ ամիս առաջ մենք էլ ենք շնորհակալ այն падգամավորներին, Եվրոպական այն падգամավորներին, որ մեզ կողմ են քվեարկել, և շատ-շատ ուրախ եմ, բայց էլի ասում եմ, մեզ կողմ են քվեարկել, գործի մեջ չենք տեսնում։ Ինչ են անում, ախր մեզ համար լավ խոսքա, այս ինչ անում, որ Ալիևը դեղ նստած, ինչի բոլոր պատգամավորները երեսին չթքեցին, ասին, դու ինչ մարդ ես, որ երկու ամիս փոքր երեխա է, մեծերելի ոչինչ, փոքր երեխուն քո հացից կտրում ես, որ քո ընտանիքդ բերենք ստեղ փակի տակ պահենք ու ոչ մի բան չկեր, ախր դա պիտի Փաշինյանը ասի, պետք է ինքը բարձրաձայնի, այնպես էմոցիաներով պետք է բարձրաձայնի, որ ինքը, չգիտեմ, կարող ինֆարկտ էլ հասնի, այդ էմոցիան չկա, որ մենք գնում ենք, վեր ենք ենում, գնում ենք համաժողովի, անհամբեր սպասում ենք, էկրանի առաջ նստում ենք, տեսնում ենք, ինչ են քննարկում, տելևիզորը անջատում ենք։ Տիկին բաբան, Փաշինյանը իր ներսում հայրենիքը չի սիրում։ Չեմ ասում չի սիրում, բայց իր առած գործերը Արցախի նկատմամբ ես զարմանում եմ, ինչի չէ, ինձ միշտ հարց առաջանում, Նիկոլ Փաշինյան, ինչի չես գնում, մի հատ Արցախ էլի գնա, թեկուզ քեզ էլ չթողնեմ, բայց գնա, Մակրոնը երբ որ աստվածամոր տաճարն էր հրդեհվել, կանգնում էր, գնացել է, դեմը կանգնել, ասում է խնդրում, որ մենք կփրկենք, նույնը կվերականգնենք, ամեն մի ղեկավար մի կորստի համար գնում են անմիջապես դեպքի վայր, այդ արդեն ես չպիտի ասեմ, իր սիրտը պետք է իրան առաջ տանի, անկախ մեր հայրը դեռ այնտեղ են ապրում, դեռ թուրքը, դեռ ադրբեջանինը չէ, բայց մենք քանի ապրում ենք այդտեղ, պահապան պիտի լինենք մեր, չգիտեմ, ուզում եմ վատ բառ ասեմ, չի ստացվում, սովոր չեմ վատ բառերի, այդ լեքսիկոնից մեջ չկա, բայց… Սրանով էլ տարբերվում եք մյուսներից։ Բայց ոնց կարելի է հեռվից նայել, ես Գորիս էի գնացել, հեռվից Լաչինն էի նայում ու ասում եմ, տես մեկ տարի չկա, ես գնացել էի, վայելել էի, այսօր… Ես ինչ այս ժամանակավոր է կյանքը, բա մենք մերը չպահպանենք, մենք չունենանք Նժդեհի Բասկի ուժը, Վազգեն Սարգսյանի այն արդար սիրտը, որ պետք է հողը պահեք, որ աթոռը դնելու տեղ ունենանք, բա ուր եք, չկա ոչ մեկը, մենակ իրանք էին, վերացան, գնացին, էլ չունենք մենք, հենց այնպես ապրում ենք մենք, չկա մեր, ախր ուրիշ տեղ այնպիսի մարդիկ եմ ես ճանաչում, այնպիսի խելոք, մասնագիտություն լինի, բժիշկներ, ֆիզիկոսներ, նկարիչներ, որ բերաններից մարգարիտներ է թափվում, որ գնան այդպիսի հանրագումարների, մենք կհպարտանանք, որտես ինչ հայեր ունենք, ոնց որ գնում են հայերը այս սպորտային օլիմպիադաների, որտեղ հաղթում են, մեր դրոշը գրկում են, այ մենք էլ պետք է դրոշը մենք գրկած ու այդպես ծափահարություններով անհամբեր սպասենք, այդ բոլոր ժամանակները անցան, գնացին, մենք ուր ենք, հայեր, եկեք, հավաքվենք, այն լավ ինտելիգենցիան, այն ենք անում, այդ լավ խավը, կան է, կան, բայց ամեն մեկը վախենում է, որ խոսա, ինչ է մեր բռնապետական երկիրը, այս երկիրը, որ վախենում եք, հիմա ես մի բան եմ ասում,
Եթե Նիկոլ Փաշինյանը չներ վարչապետ, լիներ սովորական պատգամավոր ու լիներ երկիրը այս իրավիճակում, առաջինը ես 100% համոզված եմ, որ առաջինը ինքն էր տանջվելու, որ երկիրը վարի է գնում, որ երկիրը վատ է, ես ինչ ա կատարում, համախմբենք. Նիկոլ Փաշինյան, մի հատ քեզ դեր պատգամավորի կարգավիճակում, սովորական մարդու կարգավիճակում, 4 երեխաների հոր կարգավիճակում, երկիրը գնում է ձեռքից, քո երեխան վաղը ստեղ, ինչ տեղ է ունենալու, իմ երեխան ինչ տեղ է ունենալու, ես, իմ հայրենիքը, շարադրություն գրեք, ժողովուրդ ջան, հայրենիքի մասին ինչ գրենք, ունենք հայրենիք, ամեն մեկ գրի չկվերցնի, որ գրի, անընդհատ լացի հետքեր կլինի, բայց մենք չենք ուզում այդ լացի հետքերը լինի, մենք ուզում ենք երկիրը երկիր դարձնենք, լինեն արդարություն, լինի բանակը հզոր, բանակն էլ ա թույլ։ Իդեպ բանակին անդառնանք, Տիկինսոսը, հենց այս պահին մեր հաղորդմանը զուգահեռ կառավարության շենքի առաջ հավաքվել են Ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգության արդյունքում 15 զինվոր ստոյության ողջ-ողջ այրվել են, ծնողները դեպքի վայրից միանգամից եկել են կառավարության շենք և պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանից, որպիսի նա օր առաջ բացահայտի, թե ինչ է իրականում տեղի ունեցել, մասնավորապես ծնողները և ծնողների ներկայացուցիչ փաստաբանը փաստում են, որ դեպքի վայրում տեսել են, ականատես են եղել մի շարք հանգամանքների, մի շարք դրվագների, որոնք որ իրենց ստիպում են ենթադրել, որ տղաները իրականում մինչ հրդեհը արդեն իսկ կենթանի չեն եղել, դուք եւս ձեր հաղորդումներից մեկում դուք եւս անդրադարձել եք այդ ցավալի միջադեպին և մոտավորապես նույն կանխատեսումներն էիք արել։ Տիկին Բաբայան, գիտեմ, որ ձեզ համար հենց այս պահին, որ խոսում ենք, դուք ձեր աչքերը արդեն իսկ լցվել են, իրականում ինչ է տեղի ունեցել տղաների հետ։ Ես այդ հարցը անդրադարձել եմ, բայց այնքան ոնց որ երաբլուր չեմ կարողանում ես գնալ, չգիտեմ, երևի սիրտը շատ թույլ է։ Հենց այդ տղաների մասին խոսում եք, արդեն ամբողջ մարմինս չգիտեմ ինչ վիճակում է, ոնց որ մեկը պետք է գա այս պահին ինձ օգնի, կորցնում ես քեզ, պատկերացնում ես, մատդ մի փոքր այրվում է, գոռոց, գոչոց, պետք է երեխաները ամբողջովին են վառվել, ու մահացած, և մահից մահ, հետքերը կորցնելու համար։ Իլոնա ջան, որ խնդրեմ, ուրիշ թեմա էլի ասեք, իրոք չեմ կարում անդրադառնալ, մանավանդ այս երեխաների վիճակը, դա էլ է, որ զգում ես, չկան, ոնց են մահացել, ամեն մեկը մի տան լույս, մի տան ճրակ, հույսը ոնց մարեցիք դուք, ան թուրքից էլ վերան մարդիկ, այդ թուրքից ծնվածներ, դուք այդ երեխաների ճակատագրի հետ ինչեր խաղացիք, դուք ձեր երեխայի հետ այդ ճակատագրին կարժանացնեք, ինչի չեք, էլի կրկնվում եմ, ինչի չեք համեմատում, որ դրանք ձերն են, քեզ այսով, որ դու մտնում ես, քո անկողինը պարկում ես, այդ երեխաներն են սահմանը պահում, ինչու չես, մենք որտեղ նստում ենք, ամեն մի առիթի, ինչ ուզում է լինի, ծնունդ կնունք լինի, առաջինը զինվորի կենանցն ենք խմում, վերջում զինվորին ու երկրի խաղաղություն մաղթում, իսկ դուք ինչ կաթեք կերել, որ դու կարողացել եք այսպիսի… Տիկին Բաբայան, անդրադառնանք Թուրքիայում տեղի ունեցած աղետալի երկրաշարժին, ինչ հետևանքներ կարող է ունենալ այն տարածաշրջանի վրա, դուք կարծեմ եւս անդրադարձել էիք երկրաշարժի թեմային, եւս անդրադարձել էիք, դա մարդացին թե իրականում բնական երկրաշարժ էր եւ Հայաստանին սպառնում են բնական աղետներ։ Ուրեմն այնքան են խոշոր գերտերությունները զարգացել, կարող եմ մատերիս վրա նշել, որ 20 երկիր շատ հզոր է, եթե ինքը իր քեֆի մի փոքր կպնեն, մի տարածքը, մի սանտիմետր մտնեն, տվյալ երկիրը պատրաստ է, անդերքում այնպիսի
միջուկային զենք բաց թողնի տվյալ երկիր։ Սկսել են արդեն անդերքում կռիվները։ Դա մեր համար էլ է վտանգավոր, որ ոչ անհասկանալի, մանավանդ սեսմի գոտում ենք, չենք հասկանա։ Արեստածին սարքած երկրաշարժները կհամատենք բնական երկրաշարժների հետ, բայց անում են ու անելու են դեր արեստածին երկրաշարժեր շատ ալնելու։ Մի երկիր, մյուսի գիտելիքների զինանոցն է սա, որ պետք է մենք լինենք կամաս-կամաց հետ գնանք դեպի քարե դար, որ այդ դարերում ավելի հանգիստ էին, ավելի ոչ մի բան չունեին, բայց հանգիստ ապրում էին, ամեն ինչ ունենք, բայց հիմա ուզում է, որ ընդերքում երկրաշարժներ անի, հանելուկ մնա, պարադոքս մնա, այս որտեղից ինչից է, Թուրքիայի երկրաշարժը արեստացին երկրաշարժեր ու բացահայտվելու է։ Այ վախը, այդ ալիքը մեզ էլ է գալիս էլի, որովհետև շատ հարևան երկրներ ենք, վտանգը 3-4, ես ասել եմ, որ դեռ տեղի է ունենալու երկրաշարժին, այս երկրաշարժին հետևելու են ջրհեղեղները, ասել եմ ու ջրհեղեղները իրոք որոշ հատվածներում։ Կոնկրետ Հայաստանի Հանրապետությանը սպառնում են բնական աղետներ առաջիկա ժամանակահատվածում։ Լինելու է, բայց թեթև 3-4 այդքան բալանոց երկրաշարժն է, զգացողական դաշտը, որ զգալու ես ինչ որ գլխապտույտներ, սրտխառնոցներ ու հանկարծ վերևից նայելու լուսամփոփին կամ չգիտեմ այս լույսերին նայելու կտեսնեք, որ ճոճանակի նման մի քիչ ճոճվում են, վտանգավոր չի լինելու, բայց էլի վտանգ զգում են, ասել են 6.5-ից ամենամենաշատ 7 բալ, 7-ը չի հասնելու, միջև այդ բալանոց երկրաշարժ Թուրքիայում նորից է լինելու։ Տիկին Բաբան, անդրադառնանք նաև այս գարնան ժամանակահատվածին, մենք տարեվերջին հարցազրույցներից մեկում նշեցիք, որ մարտ-ապրիլ ամիսներին բավականին այսպես թեժ գարուն է մեզ սպասվում, ինչ սպասել առաջիկա ամիսներին, թե ռազմական առումով, թե ներքաղաքական առումով։ Իշխանապողության վտանգ տեսնում եք, թե որ։ Իշխանապողության վտանգ տեսնում եմ, որովհետև արկա է այն գաղափարները, որ էլ հանդուրժե չի լինում, այդով կհանդուրժի Արցախը լրիվ դատարկվի, Սյունիքը որոշ մասեր կամաս-կամաս դատարկվի, իրոք լինելու է թեժ գարուն ալինելու, բայց տանը նստած դիվանի նստած ժողովուրդը, եթե բոլորդեն նստած մնակ, իրանք հաղթելու են, իրանք նորից, որևէտև իրանք դիվանագետներ են, իսկ մենք նստած սպասում ենք երկրի կործանման։ Այդ որ ինչ որ մի բան, որ ուզում եք փորձեք գրել, այն լավ իմաստով ի նպաստ հայրենիքի, մի հատ ոնց ասեմ, վերնաշապի կուղարկեք զինվորին, եթե զինվոր եք տեսնում, եղած գումարից 5000 ռուբլի դիր գրպանը, ես մի շարք անգամ այդպես անում եմ, պատահական անծանոթ, փողոցով անցնում եմ, զինվորը անցնում է, ես 5000 ռուբլի, այդ պահին կարող է մոտս 5000-ը, մի լումա մտցնեմ, գոնե այդ պահին սովաշ չլինի, ուղիղ աշխատի, այդպեսի լավ գործ արեք, այն որ ասում է, լավություն ես անում, տեսախցիկը թողի, տանը նոր լավությունը տարա, դա ճիշտ արտահայտություն է, թե չէ մեկը մեկին բարեգործական մի փոքր օգնում են, ամբողջ համացանցը չգիտես ողողված, որ այս մարդը 100,000-ի օգնություն ցույց տվեց, այն ես դա չեմ ընդունել, օգնությունները ծածուկ արեք, ինձ մոտիկ մարդիկ գիտեն, հագուստ եմ տալիս, ուտելիքով, ես գիտեմ ու մանավանդ զինվորներին խնդիր չկա, անպայման օգնում եմ, որովհետև ես այսօր այստեղ եմ իոք զինվորի շնորհիվ։ Տիկին Բաբայան, շատ հետաքրքիր զրույց ունեցանք, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք առաջիկայում 23/02/2023 օրն է մոտենում, հա, այդ օրը հայլային օր է և այդ օրը ասում եմ, որ տեղի են ունենում հրաշքներ, կուզենամ որպես էքստրասենս ձեր խորհուրդը մեր հետևորդներին, ձեր հետևորդներին ինչ անել այդ օրը և ինչ չանել այդ օրը։ Ուրեմն 23 ու 23, իրար մտել է մեր 23, թիվը մտել է 23 թվի ծոցի մեջ, լավ տաքուկ անկյունը հատկացրել, դա նշանակում է, որ այս թվում նախ
սկզբից երազանք թող պահեն, մեկը կարող է հիպոտեկով փող է վերցնում, մեկը տու, մեկը չգիտես մեքենա տուն, մի խոսքով այս պահի դրությամբ ձեր հետ միասին եկենք բոլորս երազանք պահենք, ես պահում եմ բարձրաձայն թող ասեմ, իմ հայրենիքի համար 23 ամս, ու միշտ էլ հետարքիր օրեր եմ գալիս ձեր տաղավար, այսպեսի հետարքիր օրերի ու բարձրաձայնում եմ, այո, լրիվ ոչ պայմանավորված ոչ բան, բայց թող իմ հայրենիքի խաղաղություն լինի, ադրբեջանցիների խելքին հասնի այն գաղափարը, որ իրանք շատ տկար են հայազգի կողմից, հայազգը արթնանում է կամաց կամաց, այդ երազանքն եմ պահում, բոլոր նորապսակները կյանքում չեն բաժանվելու, հենց այս օրը երազանքը պահեք, ով որ պատրաստում են նշանվելու, ամուսնանալու, երեխա ունենալու, բարին ձեր հետ, ողողում են բոլորի տունը, ուրախ եղեք, օրը նշանակալից է, մի տորթ առեք ու օրը նշեք, այսպիսի գեղեցիկ օրը, որ ասեմ ոչ մի բան չէ, լավի կողքին վատը չեմ ուզում ես ակնարկած լինեմ, վատը ինչքան մենք էներգետիկայի այսքան հատվածից լավը վերցնենք, մենք բաժանելու ենք բոլորին, հիմա բաժանում եմ ես բոլորին, փողոցում էլ հանդիպեմ, եթե երիտասարդ աղջիկ տղա տեսնեմ, ձեռքը գլխներին կդնեմ, Աստված հաջողություն, Աստծո աչքը իրենց վրա թող լինի։ Շնորհակալ եմ շատ, հարգելի տիկինսոսը, ջերմ եւ դրական, ինչպես միշտ լուսավոր զրույցի համար, հուսամ նա ձեր դրական էներգիան հորդեց նաեւ եթերից դուրս եւ մեր հետեւորդները դրական էներգիայով լի կսպասենք հաջորդ մեր հանդիպմանը։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։